Երևանի էստրադային եւ ջազային արվեստի պետական քոլեջի տնորեն Լևոն Սահակյանը համաձայն չէ իրեն աշխատանքից հեռացնելու կրթության եւ գիտության նախարարի որոշման հետ։ Նա աշխատանքից ազատվել է նախարարության ներքին աուդիտի արդյունքում հայտնաբերված խախտումների պատճառով։ Ես չեմ կարծում, որ դա այնպեսի արդյունք էր աուդիտի արդյունքները, որը համար կարելի էր վերցնել աշխատանքից։ Տարաբնույթ խախտումների շարքում Լևոն Սահակյանը մեղադրվում է նաեւ քոլեջի վրա հավելյալ պարտքեր կուտակելու մեջ։ Բազմաթիվ խախտումների հետ մեկտեղ քոլեջը ունեցել է նախորդ տարիներից նաև պարտքեր Լևոն Սահակյանի հավատ կառավարման արդյունքում այդ պարտքերը ոչ միայն չեն նվազել, այլ ավելացել։ Լևոն Սահակյանը տնորենի պաշտոնը ստանձնել է 2014 թվականի փետրվարի 1-ից։ 4200-ի կար պարտք, բայց ես եկա հանկարծակի, որովհետև փետրվարի 1-ից վերամանավ ես եկա աշխատանքի պես տնօրեն արդեն, հետո պահվեց, որ փետրվարի 27-ին արդեն քոլեջի դատարանի առաջ է կանգնած, դա դատաստան, տուգանք, տուզ և այլն, այդ պարտքը, որ 4-2 միլիոն, մոտարապես 6 միլիոն պարտք կուտակվեց։ Պարոն Սահակյանը վստահեցնում է, որ ոչ մի դրամ աննպատակ չի ծախսվել, բոլոր գումարները ուղղվել են շենքը նորոգելու և ուսանողների համար պայմաններ ստեղծելու համար։ Այս 2 տարվա ընթացքում 3-4 գործի կա դաշնում հրամանատար քոլեջ։ Ահագին ինչ ունեն ապարատուրա մատել, որ կարողանանք աշխատենք, չունենք հնամաս, այդ մեր արդեն բանը պետք չէ, աշխատել հնարավորություն չկա դրանով։ Չգիտեմ, աթոր նստանգներից, գրադախտանգներից սկսված ամենից ձերքապրելու։ Այդ գումարները, որոնք ծախսվել են, գուցե մի քիչ ավել են ծախսել, գուցե ինչ-որ տեղ գնումների համակարգում խախտումներ ա եղել այդ իմաստով, բայց այդ գույքի ա վերածված, դա ուդումարված ծախսել չեն դրանք։ Երբ որ մարդը նստած այնտեղ սպասում է երեխային դուզգա կոնսուլտացիայից, գաջը պոկվում ենք դիմա ոտքերի առաջ, ես այդ առաստաղը ոչ չի վերանորոգի, այդ ամբողջ հարկը ոչ չի վերանորոգի։ Այս ամենը բացատրական նամակի տեսքով ուղարկվել է նախարարություն։ Իսկ ինչ պատասխանը չունեք, չանեիք։ Ստեղծված վիճակում պարոն Սահակյանը չի շտապում եզրահանգումներ անել իրեն աշխատանքից հեռացնելու միտումի կամ այլ նպատակների մասին, առաջիկա անելիքները ևս դեռ չի որոշել, սակայն մի հարցում վստահ է։ Պիտի փորձեմ ամեն ինչ անել վերականգնումի մասին, որ թույլ չտամ ինձ վրա ծեղ շպարտել։